Թմրանյութ կոչվող չարիքը դարձել է այս օրերի ամենագլխավոր սպառնալիքը։ Սպառնալիք, որն ուղղված է երեխաներին ու պատանիներին, երիտասարդներին ու մեծերին։ Այն ահագնացող վարակի պես տարածվում է օրորի, մեծացնելով դրա նկատմամբ պահանջարկ ունեցողների ու հեշտ աշխատանքով խոշոր գումար վաստակել ցանկացողների թիվը։ Հենց դա է այն հիմնական պատճառը, որ վերջին շրջանում մեր թողարկումներում տեղ են գտնում թմրաշրջանառության դեպքերի բացահայտման մի շարք կարևոր դրվագներ։ Ստեղծվել է մի իրավիճակ, երբ թմրամիջոցները շատ կարճ ժամանակում սկսել են շրջանառվել հասարակական տարբեր վայրերում, ուսումնական հաստատություններում ընդգրկելով հասարակության լայն շրջանակ, և որ ամենասարսափելին է, հանցագործների հիմնական թիրախը դեռահասներն ու երիտասարդներն են։ Թմրաշրջանառության դեմ հասարակության և իրավապահ համակարգի համատեղ պայքարը միակ ելքն է, որ կարող է ապահովել մեր երեխաների անվտանգ ապագան։ Ուստի ևս մեկ անգամ հորդորում և պահանջում ենք զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից և դրանք շրջանառելուց, գնահատել ազատության մեջ ապրելու առողջ և ապահով կյանք ունենալու ձեր և այլոց իրավունքը։ Վերջին 10 օրերի ընթացքում բացահայտվել է թմրաշրջանառության այնքան դեպք, որքան կբացահայտվեր տարիներ առաջ, օրինակ 1 տարվա ընթացքում։ Սա խոսում է միայն նրա մասին, որ մենք այսօր կանգնած ենք լուրջ մարտահրավերի առջև։ Ապօրինի թմրաշրջանառության իրավական հետևանքների մասին բազմիցս ենք խոսել, ներկայացնելով ոստիկանության և քնչական կոմիտեի բացառիկ բացահայտումները, պատմել կանխարգելիչ միջոցառումների մասին։ Ըստ համաշխարհային տարեկան հաշվետվության, աշխարհի բնակչության 230-ից 300 միլիոն մարդ իր կյանքում գոնե մեկ անգամ օգտագործել է թմրամիջոց։ Նրանցից շատերը, տրվելով ռոպեական հաճույքին, շարունակում են կործանման տանող այդ ճանապարհը։ Արդեն 1 տարի մայրաքաղաքում հասարակական կարգը պահպանում, ճանապարհային երթևեկությունը կարգավորում և տարատեսակ հանցագործությունների դեմ պայքարում են Պարեկային ծառայության Երևանի գունդը։ Արդյունավետ է Պարեկների համագործակցությունը ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հետ, ինչը ակնառու է թմրամոլության և Ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարում։ Սա արդեն հատուկ ուշադրության թեմա է նաև այն պատճառով, որ 2022 թվականը ոստիկանությունը հայտարարել էր թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի տարի։ Չարիքի դեմ անզիջում և հետևողական պայքար են մղում ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումները։ Պարեկային ծառայության ներդրումից ի վեր դինամիկ աճի գրանցվում թմրանյութերի հայտնաբերման գործընթացում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի կնդի ծառայողների կողմից 2022 թվականի ընթացքում հայտնաբերվել են Ապօրինի թմրամիջոցների պահման շուրջ 365 դեպք։ 2022 թվականի ապրիլի 16-ից մինչև տարեվերջ Լոռու և Շիրակի գումարտակների ծառայողների կողմից հայտնաբերվել են համապատասխանաբար 11 և 32 դեպքեր։ Թմրաշրջանառության դեմ պայքարին ուղված միջոցառումների իրականացման գործընթացը մշտապես գտնվում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի ոստիկանության Պարեկային ծառայության ամենօրյա դիտակետում։ Գործնեության 1 տարվա ընթացքում միայն Երևանի Պարեկները բացահայտել են թմրամոլության և Ապօրինի թմրաշրջանառության շուրջ 160 դեպք՝ մարիխուանա, շոկո, սպայս, մետամֆետամին, կոկային, կրիստալ, մեթադոն և այլն։ Հունվար ամսին Պարեկային ծառայողները Երևան քաղաքում քաղաքացու ավտոմեքենայի սրահից հայտնաբերել են 75.63 գրամ մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող դեղնականաչավուն զանգված։ Այդ դրվագներից զատ Ապօրինի թմրամիջոցներ հայտնաբերվել են նաև Շիրակի և Լոռու Պարեկները։ Հատկապես տպավորիչ է Շիրակի Պարեկների բացահայտումներից մեկը։ Հունիսի լույս 25-ի գիշերը Գյումրից Վանաձոր տանող ճանապարհի 5-րդ կիլոմետրին ստուգման նպատակ նրանք կանգնեցրել էին Ford Magnish-ի բեռնատար, որի սրահում նկատել էին կանեփանման բույսեր։ Պարեկները վարորդներին և ուղևորներին բերման էին ենթարկել ոստիկանության Ախորյանի բաժին։ Մեքենայի զննությամբ հայտնաբերվել էին հեղուկով և մոտ 950 գրամ կանեփանման չորացված զանգվածներով լցված պլաստիկ տարաներ։ Արկղերով կանեփի տուփերը ընդհանուր 14 կիլոգրամ։ Նշեմ նաև, որ սույն թվականի տարեսկզբին ներդրվեց նաև Պարեկային ծառայությունը Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Տավուշի, Կոտայքի և Արագածոտնի մարզերում և արդեն իսկ հաշված օրերի ընթացքում գրանցվել են Ապօրինի թմրամիջոցների հայտնաբերման դեպքեր։ Թմրաշրջանառության դեմ պայքարում ներգրաված են ինչպես մարզային, այնպես էլ Երևան քաղաքի քնչական վարչությունները։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի ոստիկանության Արաբկի և Նոր-Նոր վարչական շրջանների բաժինները օպերատիվ տվյալներ իրացներից բացահայտել են Ապօրինի թմրաշրջանառության մի շարք դեպքեր։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տարածքային վարչությունների քննիչների խոսքով
հանցագործության դեպքերը ավելացել են, սակայն դրան զուգահեռ ավելացել են նմանատիպ հանցագործությունները բացահայտելու մեխանիզմները։ Փետրվարի 9-ին ժամը 18:30-ի սահմաններում ոստիկանության Արաբկիրի բաժին քրեական բաժամունքի հետախույզները ստացած օպերատիվ տեղեկություններ իրացնելից Երևան քաղաքի Քանաքեռ կոչվող թաղամասում ձերբակալել են երկու անձի, ովքեր զբաղվում էին Ապորինի թմրաշրջանառությամբ։ Ձերբակալման ընթացքում անձանցից մեկը, ով փորձել է նստել իր կողմի շահագործվող և տնօրինվող ավտոմեքենան, փորձել է դիմել փախուստի, որը կանխվել է ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողների կողմից։ Ձերբակալումից հետո վերջիններս տեղափոխվել են Արաբկիրի բաժին, որոնցից մեկի մոտից հայտնաբերվել է ընդհանուր 1.06 գրամ քաշով, լցված դեղնական աչավուն մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող զանգվածով, իսկ մնացած մասը, որը վերջիններս փորձել են թաքցնել, թափվել է դեպքի վայրում, որտեղից վերջինները ձերբակալվել են, և մնացած 40 փաթեթները փաթաթված կպչուն ժապավեններով հայտնաբերվել են Քանաքեռ հեղթաղամասում կատարված դեպքի վայրի զնության ընթացքում։ Քրեական վարույթ է նախաձեռնվել Ապորինի թմրամիջոցներ իրացնելու մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ և շահադիտական նպատակներով։ Ձերբակալվածի կարգավիճակներում երկու անձինք տվել են խոստովանական ցուցմունքներ, մասնավորապես վերջիններս հայտնել են, որ նշված թմրամիջոցը ձեռք են բերել Telegram օգտատիրոջից և վերջինիս օժանդակել են դրանք տեղադրելով Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում։ Օպերատիվ տվյալներ իրացնելիս ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական բաժանմունքի հետախույզները Ապորինի շրջանառության ևս մեկ դեպք բացահայտեցին։ Այս անգամ հանցանք կատարած անձը թմրանյութը ձեռք էր բերել Telegram-յան անհայտ օգտատիրոջ կողմից և թաքցրել համապատասխան վայրում, հաստացի դրա հետագա շրջանառությունն ապահովելով։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները շարունակելով իրացնել ստացված օպերատիվ տվյալները 2023 թվականի փետրվարի 11-ին ժամը 12:30-ի սահմաններում Նաիրի Զայրյան փողոցին հարակից տարածքում Ապորինի թմրամիջոց իրացնելու համար ձերբակալել են Նոր Խարբերդ համայնքի բնակչին և վերջինիս տեղափոխել են ոստիկանության Արաբկիրի բաժին։ Վերջինիս անձնական խուզարկությամբ հակին եղած տապատի գրպանից հայտնաբերվել է կաթուցիչ, բժշկական կաթուցիչ պատերին առկա մոխրանման հետքերով և տեղնական աչավուն զանգված, որը փաթեթի հետ միասին կազմել է 1.09 գրամ։ Հետագայում շարունակվող օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ վերջինս Telegram-յան օգտատիրոջից ստանալով նշված թմրամիջոցները դրանք տեղադրել է Արաբկիր վարչական շրջանի տարբեր վայրերում, որը ֆիքսվել է տարբեր վայրերում տեղադրված տեսախցիկների կողմից։ Այդ տեսանկարանումները որոշման հիման վրա արգրավվել են և նախաքննության ընթացքում հետագայում ունենալու են որպես ապացուցական նշանակություն։ Թմրամիջոցի Ապորինի շրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալների իրացման արդյունքում փետրվարի 2-ին Երևան քաղաքի Նոր-Նորք վարչական շրջանի Մոլդովական փողոցից Ապորինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և իրացնելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածով ձերբակալվել և ոստիկանության Նոր-Նորքի բաժին էր տեղափոխվել Երևան քաղաքի 27 ամյա մի բնակիչ։ Վերջինիս անձնական խուզարկությամբ հայտնաբերվել էր մոտ 26.9 գրամ քաշով, նախնական տվյալներով մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող դեղնականաչավուն, զանգվածի 30 փաթեթ։ Թմրամիջոցների Ապորինի շրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալների իրացման արդյունքում Երևան քաղաքի Մոլդովական փողոցից ձերբակալվել և Նոր-Նորքի քնչական բաժինը տեղափոխվել 1996 թվականին ծնված Երևան քաղաքի բնակիչ, վերջինիս անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են թվով 30 դեղնական աչավուն զանգվածի նմանողությամբ փաթեթներ, որոնք նախնական տվյալներով հանդիսանում են մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Վերջինս Երևան քաղաքի Նոր-Նորքի երկրորդ զանգվածի տարբեր փողոցներում մատնացույց է արել այն թաքստոցները, որտեղ որ պահել է թվով 5 փաթեթներ Telegram-յան ալիքով իրացնելու նպատակով։ Վերջինս մեղադրանք է ներկայացվել քրեական օրենսգրքի 46-393-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ և 3-րդ կետերով։ Վերջինիս մեղադրվում է դեռևս ինքնությունը չպարզված Telegram-յան օգտատիրոջ կողմից թմրանյութերի Ապորինի շրջանառության օժանդակելուն, մասնավորապես նրա կողմից թմրանյութերի մատակարարումը կազմակերպելու նպատակով նշված քաղաքացին շահադիտական նպատակներով Ապորինի ձեռք է բերել և իր մոտ պահել է խոշոր չափերի թմրամիջոց։ Մեկ այլ դեպքով Երևան քաղաքի Վիլնուսի փողոցում պարեկները նկատել են քաղաքացու, ով դրսևորել է տարօրինակ և ոչ ադեկվատ վարքագիծ։ Քաղաքացին պարեկներին հայտնել է, որ իր մոտ առկա է կաթուցիչ, ինչպես նաև կրիստալ տեսակի թմրամիջոց։ 1998 թվականի ծնված քաղաքացու անձնական խուզարկությամբ ուսին գցված Սևգույնի պայուսակից հայտնաբերվել է թվով 28 փաթեթ
փոշենման բյուրեղանման զանգվածների պարունակությամբ տարբեր գրամներով, որոնց վրա արկա են եղել գրառումները։ Նշանակվել է դատաքիմիական փորձակնություն, կատարվել է զննություն թվով 7 փաթեթների նախնական ուսումնասիրություն, որոնցով պարզվել է, որ փոշենման բյուրեղանման զանգվածները հանդիսանում են մեթամֆետամին տեսակի թմրամիջոց, 28 փաթեթի ընդհանուր քաշը կազմել է 23.66 գրամ, իսկ ուսումնասիրված 7 փաթեթների քաշը կազմել է 2.64 գրամ, որը ըստ քրեական օրենսգրքի հավելվածի հանդիսանում է առանձնապես խոշոր չափերի թմրամիջոց։ Բավարար փաստերի առկայության հիման վրա միջնորդություն է ներկայացվել քրեական վարորդի օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազին 1998 թվականի ծնված քաղաքացու նկատմամբ քրեական օրենսգրքի 396-րդ հոդվածի 3-րդ մասով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, որը դատախազի կողմից բավարարվել է։ Ներկայացվել է մեղադրանք քաղաքացուն, ով ընդունել է իր մեղավորությունը։ Միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի Առաջինացյան ընդհանուր իրավության քրեական դատարան 1998 թվականի ծնված քաղաքացու նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդությամբ, որը դատարանի որոշմամբ բավարարվել է։ 2000 թվականի փետրվարի 17-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի ոստիկանության Պարեկային ծառայության Պարեկները Երևան քաղաքի Կորեայի ձոր կոչվող տարածքում նկատել են, որ Ford Magnishi ավտոմեքենայի վարորդը իրենց տեսնելով ձեռքից ներքև է գցել կարմիր գույնի փաթեթ։ Տղամարդու վարքագիծը կասկածներ է առաջացրել Պարեկային ծառայողների մոտ, և վերջիններս քաղաքացուն բերման են ենթարկել բաժին թմրանյութ պահելու կասկածանքով։ Քաղաքացու անձնական խուզարկությամբ նրա մոտ զգալի չափերի թմրանյութ է հայտնաբերվել։ Պարզվել է, որ անձը հանդիսանում է Արմավիրի մարզի Վաղարշապատ համայնքի բնակիչ, ում անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է ձեռնոց, որի մեջ առկա է եղել փաթեթ, լցված դեղնականաչավուն և յուրահատուկ հոտով զանգվածով, ընդհանուր 1.32 գրամ քաշով, ինչպես նաև վերջինիս ոտքին կպչուն ժապավենով փակցված է եղել ևս 2 փաթեթ, լցված դեղնականաչավուն և յուրահատուկ հոտով զանգվածով, ընդհանուր քաշը 5.42 գրամ։ Ցուցմունքը տեղում ստուգելու քննչական գործողության ընթացքում Երևան քաղաքի Կորեայի ձոր կոչվող հատվածում հայտնաբերվել և վերցվել է կարմիր գույնի տոպրակ, լցված դեղնականաչավուն և յուրահատուկ հոտով զանգվածով, ընդհանուր քաշով 1 կիլոգրամ 34 գրամ, որը ըստ Վաղշապատի բնակչի հայտարարության հանդիսացել է այն տոպրակը, որը Պարեկների նկատելուց հետո գցել է գետին։ Նախաքննության ընթացքում որոշում է կայացվել դատաքիմիական փորձակնություն նշանակելու մասին և ցուցմունքը տեղում ստուգելու քննչական գործողության ընթացքում հայտնաբերված կարմիր տոպրակն, ինչպես նաև Վաղշապատի բնակչի անձնական խուզարկությամբ հայտնաբերված փաթեթները ուղարկվել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության փորձագիտական վարչություն։ Նրան մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 353-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, այն է իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ պահելու և օգտագործելու համար։ Բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր ներգրաված են եղել այս գործում որպես իրացնող, իրենք անգամ չեն էլ պատկերացրել, որ փաթեթը մի տեղից մյուս տեղ տանելու համար քրեական օրենսգիրքը պատիժ է նախատեսում։ Պետք է հստակ հասկանալ, որ դա լուրջ հանցագործություն է և քրեական օրենսգիրքը սահմանում է լուրջ պատիժ այդ արարքի համար։ Հասարակության մեջ կարծիք է առաջացել, որ Telegram-յան օգտատերերին օժանդակել է վերջիններիս կողմից դրամադրված թմրամիջոցները այլ վայրերում տեղադրել է, ինքնին չի հանդիսանում թմրամիջոցների իրացում, սակայն նման կարծիքը սխալ է։ Գործողությունը ինքնին հանդիսանում է ՀՀ քրեական օրենսգրքով նախատեսված 393 հոդվածի հատկանիշներին համապատասխան հանցանք, որը պատասխանատվություն է նախատեսում 3-ից 8 տարի ժամանակով, մասնավորապես նշված հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետը պատասխանատվություն է նախատեսում թմրամիջոցների ապօրինի իրացումը շահադիտական նպատակներով, որը պատասխանատվություն է նախատեսում 3-ից 8 տարի պատչի տեսքով։ Ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարում կանգնելով իրավապահ համակարգի ներկայացուցիչների կողքին ևս 1 անգամ հորդորում ենք զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից և դրանք շրջանառելուց։ Թմրամոլությունն իր հետ բերում է լուրջ ռիսկեր՝ անհատի արժեքային համակարգի, բարոյականության և սոցիալական կարգավիճակի փոփոխությունից բացի, նրան սպառնում են նաև մի շարք ծանր քրոնիկ հիվանդություններ, որոնցից են ՄԻԱՀ, հեպատիտը, մաշկային տարաբնույթ հիվանդությունները, որոնք ի վերջո կարող են հանգեցնել
հասնել հաշմանդամության։ Հետաքրքրության համար թմրանյութ օգտագործելու առաջին անմեղ փորձը հազվադեպ է վերջինը լինում։ Այդ փորձը կանխել է գուցե ֆիզիկական եւ հոգեբանական որոշ ջանքեր է պահանջում անհատից, սակայն թուլությունը կարող է մի ամբողջ կյանք արժենալ։ Նոր ավտոմեքենա, բնակարան եւ մեծ գումարներ հաշվի համարին։ Կնոջ հաջողվել էր այս ամենին հասնել ընկերության ֆինանսական միջոցները 5 տարի շարունակ շորթելու եղանակով։ 2017-ից 2022 թվականներին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ջրարարական փակբաժնետիրական ընկերության հաշվապահը ինքն իր հաշվին պարբերաբար գումարներ էր փոխանցել։ Այդ կերպ ընկերությունից ապշտակելով 254,066,540 դրամ։ Հայաստանի Հանրապետության պետական վերահսկողական ծառայության կողմից իրականացված ստուգման արդյունքների հիման վրա 2022 թվականի դեկտեմբերի 21-ին դատախազությունը կենտրոն եւ նոր կմարաշ վարչական շրջանների քնչական բաժնում վարույթ է նախաձեռնել։ Ջրար փակբաժնետիրական ընկերության գլխավոր հաշվապահը պետական բյուջեի նկատմամբ ունեցած հարկային պարտավորությունները մարելու փոխարեն 5 տարի շարունակ պարբերաբար իր հաշվին փոխանցել է գումարներ։ Այդ կերպ ընկերությունը պատճառելով շուրջ 255 միլիոն դրամի վնաս։ 2022 թվականի դեկտեմբերի 21-ին կենտրոն եւ նոր կմարաշ վարչական շրջանների դատախազությունից քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ նոր կմարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժինն են ուղարկվել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ջրար փակբաժնետիրական ընկերությունում Հայաստանի Հանրապետության պետական վերահսկողական ծառայության ղեկավարի հանձնարարագրի հիմքով կատարված ստուգումների արդյունքները քրեական վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու համար։ Նույն օրը քնչական բաժնում ջրար փակբաժնետիրական ընկերության գլխավոր հաշվապահի կողմից փակբաժնետիրական ընկերության ֆինանսական միջոցները հափշտակելու դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 256-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով։ Միաժամանակ ուսումնասիրության ընթացքում պարզվել է, որ ընկերության գլխավոր հաշվապահը խախտելով գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 2-րդ հոդվածի 1-ին մասի 1-ին կետի Դ ենթակետով սահմանված պահանջները առանց որևէ գնման ընթացակարգի անցկացման, առանց համապատասխան պայմանագրի կնքման, առանց ծախսը հիմնավորող հաշվարկային փաստաթղթերի առկայության, փաստացի չմատուցված ծառայությունների դիմաց ընկերության բանկային հաշվեհամարից 2022 թվականի սեպտեմբերի 14-ին 3 միլիոն դրամ ուղակի փոխանցման եղանակով փոխանցել է ՍՊ ընկերությանը որպես ձեռք բերված ծառայությունների արժեք։ 2023 թվականի հունվարի 26-ին ներկայացված միջնորդության հիման վրա իմ կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ջրար փակբաժնետիրական ընկերության գլխավոր հաշվապահի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսված պատժի սպառնալիքով արգելված մեղավորությամբ կատարված այն արարքի համար, որ նա 2017-ից 2022 թվականների ընթացքում հանդիսանելով ջրար փակբաժնետիրական ընկերության հաշվապահ եւ օգտվելով այն հանգամանքից, որ հնարավորություն է ունեցել միանձնյա տնօրինելու փակբաժնետիրական ընկերության ֆինանսական միջոցները, բանկային հաշվեհամարները, որպես Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նկատմամբ հարկային պարտավորությունների մարում իր անձնական հաշվեհամարներին է փոխանցել ընկերությանը պատկանող 254,066,540 ՀՀ դրամը։ Պարզվել է նաև, որ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալության տեղեկատվական բազայում արկա տվյալների համաձայն ՍՊ ընկերության հիմնադիր եւ սեփականատեր է հանդիսանում նույն ինքը ընկերության գլխավոր հաշվապահը 100% բաժնետոմսի սեփականության իրավունքով։ Մեղադյալի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը եւ պաշտոնավարման կասեցումը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության ծառայության կողմից կատարվածը բացահայտվելուց հետո հաշվապահի կողմից յետ է վերադարձվել 37.9 միլիոն դրամը։ Հունվարի 31-ին դիմակավորված 4 հոգի տեխնիկական միջոցների գործադրման փորձել էին բանկոմատից գողություն կատարել։ Հերթապահող ոստիկանի միջամտության արդյունքում գողության փորձը ձախողվել է։ Տարածքում առկա տեսանկարահանող սարքերը ֆիքսել են, թե ինչպես են գողություն կատարած անձիկ լքում դեպքի վայրը։ Ավելի ուշ իրավապահներին հայտնի է դարձել, որ խմբի անդամները, որոնցից մեկը հանդիսանում է Վրաստանի Հանրապետության քաղաքացի, ցանկացել է լքել հանրապետության սահմանները եւ գտնվում է Ստեփանավան քաղաքում։ Նրանք ձերբակալվել եւ տեղափոխվել են ոստիկանության Մալացիայի բաժին։
Հանցագործների խումբը փորձել է բանկոմատ թալանել այն պայթեցնելու միջոցով։ Սակայն փորձը ոչ միայն չի հաջողվել, այլև ոստիկանության աշխատակիցներին հաջողվել է նրանց բերման ենթարկել սահմանը լքելու պահին։ Հունվարի 31-ի գիշերը, ժամը 3:35-ի սահմաններում դիմակավորված 4 անձինք տեխնիկական միջոցների գործադրման փորձել էին բանկոմատից գողություն կատարել։ Գործի կեսը արված էր, մնում էր պայթեցնելը, երբ բանկոմատում ծառայություն կատարող ոստիկանը ձայներ լսեց։ Հերթապահով ոստիկանը միջամտեց և գողության եկած տղամարդիկ գործն ու գործիքները թողած լքեցին դեպքի վայրը, չկարողանալով ավարտին հասցնել հանցագործությունը։ Մեկնելով դեպքի վայր, պարզվել է, որ նշված անձինք փորձել են թթված նային բալոնի միջոցով պայթեցնել նշված հասցեի բանկոմատը, որից հետո գողանալ այնտեղ եղած գումարը։ Օրեր տևած օպերատիվ հետախուզական համագործակցված աշխատանքի արդյունքը տեսանելի դարձավ փետրվարի 4-ին։ Համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2025 թվականի փետրվարի 4-ին Ստեփանավան քաղաքում հայտնաբերվել և ձերբակալվել են նշված անձինք իրենց մեքենայով, ովքեր փորձում էին լքել Հայաստանի Հանրապետության սահմանը և տեղափոխվել են Մալացիայի բաժին։ Երեկոյան ժամը 21:30-ի սահմաններում, ինչպես ասում են, արդեն ճամպրուկները հավաքած Ստեփանավանում ձերբակալվեցին և նրանցից մեկի Honda Magnish-ի մեքենայով հանդերձ տեղափոխվեցին ոստիկան Մալացիայի բաժին, ապա ներկայացվեցին տարածքային քնչական բաժին։ Փետրվարի 6-ին դատարանի որոշմամբ իրավապահները խուզարկել են նրանց մեքենան, հայտնաբերելով գործարանային համարով գլոկ ատրճանակ լիցքավորված 9 փամփուշտով։ Կատարվել է համապատասխան թղթավորում, նյութավորում և տեղափոխվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ևս մեկ անգամ տեղեկացնում է, որ բանկոմատների մեջ տեղակայված է հատուկ սարքավորում և բանկոմատի վրա տեխնիկական ներգործության դեպքում թղթադրամների վրա ներկա նյութ է լցվում, դրանք դարձնելով ոչ պիտանի։ Եվ նույնիսկ գողությունը հաջողությամբ ավարտին հասցնելու պարագայում կանխիկ գումարը կդառնա անպիտան։ Օրեր առաջ անհայտ անձը զինված մտել է բուկմեքերական գրասենյակ և սպառնալով աշխատակիցներին գումար է պահանջել։ Աշխատակիցներին հաջողվել է խոսել և համուզել տղամարդուն լքել տարածքը։ Տևական ջանքերից հետո զինված տղամարդը դեպքի վայրը լքել է ձեռնունայն։ Փետրվարի 15-ին ժամը 16:53-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգ ստացվեց մայրաքաղաքի Սեբաստիայի փողոցի բուկմեկերական ընկերությունից։ Հայտնել էին, որ անհայտ անձը զինված մտել է գրասենյակ։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Մալացիայի բաժին, որտեղից օպերատիվ խումբը շտապ մեկնեց նշված վայր։ Դեպքի վայրում պարզվեց, որ ատրճանակով տղամարդն արդեն ձեռնունայն հեռացել է։ Ձեռնարկոս լայնացավար օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում քրեական ոստիկանության գլխավոր վարչության և Երևան քաղաքի քրեական հետախուզության Մալացիայի բաժնի քրեական հետախուզության, ինչպես նաև Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնի աշխատակիցների շնորհիվ տեղեկություններ ստացվեց, որ ավազակային հարձակումը կատարել է Հրաչյա Յուրիկի Հարությունյանը։ Գրասենյակի աշխատակիցները իրավապահներին պատմել էին պատահածը, ինչպես նաև ներկայացրել հսկող սարքերի տեսագրությունները։ Բուկմեքերական ընկերության տեսախցիկներն էին ֆիքսել, բայց հանցագործություն կատարող անձը քողարկված էր, գլխարկով էր և տեսանելի չէր ամբողջովին։ Մնացածը ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում է պարզվել, որ հանցագործություն կատարած անձով է հանդիսանում։ Տղամարդու մտնելուն պես միջամտել էր գրասենյակի անվտանգության աշխատակիցը։ Տղամարդը սպառնացել ու պահանջել էր իրեն գումար տալ, սակայն աշխատակիցներին հաջողվել էր նրան համոզել, որ գրասենյակում կանխիկ գումար առկա չէ և որ գործարքները իրականացվում են անկանխիկ տարբերակով։ 20 թվականի փետրվարի 18-ին ժամը 21:00-ի սահմաններում քաղաք Երևան Խանջյան փողոցից Հրաչյա Հարությունյանը ավազակային հարձակում կատարելու հիմնավոր կասկածանքի առկայության հիմքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանություն, ում անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց նաև հանցագործության գործիք հանդիսացող ատրճանակը 5.45 մմ տրամաչափի։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են նախաքննությամբ։ Կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանությունը տեղափոխվել է այլ հարթակ վերածվելով սպանության փորձի։ Երևան քաղաքի Սևանի փողոցով ավտոմեքենաներով երթևեկելիս տղամարդկանցից մեկը կրակոցներ է արձակել մյուսի ուղությամբ։ Toyota Magnish-ի ավտոմեքենայի վարորդը ստացել է մարմնական վնասվածք։ Բարեբախտաբար կրակոցների արդյունքում չեն տուժել ճանապարհահատվածում գտնվող այլ քաղաքացիներ։
Երթևեկության ժամանակ տղամարդը կրակ է բացել բարեկամի ավտոմեքենայի ուղղությամբ, պատճառելով վերջինիս մարմնական ծանր վնասվածք։ Փետրվարի 10-ին ժամը 18:50-ի սահմաններում Էրեբունի բժշկական կենտրոնից ոստիկանության Շենգավիթի բաժին հաղորդում էր ստացվել, որ հրազենային վնասվածքով բուժօգնության է դիմել 37-ամյա մի տղամարդ։ Պարզվել էր, որ նա հրազենային վնասվածքը ստացել էր մայրաքաղաքի Սևանի փողոցում։ Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս տեղեկություններ են ձեռք բերվել, որ սույն թվականի փետրվարի 10-ին Սևանի 1/5 հասցեի մոտ միմյանց միջև ծակած կենցաղային հարցերի շուրջ վիճաբանության ժամանակ Ռոբերտ Մելիքյանի կողմից շահագործվող Toyota Magnish-ի ավտոմեքենայի ուղղությամբ կրակոցներ են արձակվել, կրակոցներն արձակել է Հովանես Գևորքյանը, վերջինս իր կողմից վարվող Range Rover Magnish-ի ավտոմեքենայով դիմել է փախուստի Ռոբերտ Մելիքյանին, պատճառելով հրազենային վնասվածքներ։ Դեպքի վայրի զննությամբ վերցվել են թվով 8 հատ 9 մմ տրամաչափի պարտկուչներ, Toyota Magnish-ի ավտոմեքենան տեղափոխվել է ոստիկանության Շենգավիթի հատուկ բաժնի պահպանվող տարածք և կնիքվել։ Դեպքից մեկ շաբաթ անց, փետրվարի 17-ին, ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախույզները և Արարատի ու Արտաշատի բաժինների ծառայողները Արարատի մարզի Տափերական գյուղում հայտնաբերեցին ու ձերբակալեցին կրակոցներ արձակած 32-ամյա տղամարդուն։ Պարզվեց, որ 37-ամյա տուժողը հանդիսանում է 32-ամյա տղամարդու բարեկամը։ Ոստիկանության Շենգավիթի բաժնում կատարված անձնական խուզարկությամբ Հովանես Գևորքյանի մոտից հայտնաբերվել է թվով 2 մակարով տեսակի ատրճանակներ, լիցքավորված մեկը 8 համպուշտով, մյուսը 3, ինչպես նաև վերջինիս մոտից հայտնաբերվել է մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող զանգված։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ, նշանակվել են մի շարք փորձաքննություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Որևէ մեկը իմ և քո փոխարեն մեր երկիրն ավելի լավը չի կարող դարձնել։ Եղեք օրինապահ, հարգեք այլոց իրավունքները և ստիպեք, որ հարգեն նաև ձեր իրավունքները։ Իսկ ստիպելու միակ եղանակը օրենքին համապատասխան քայլեր ձեռնարկելն է։ Զանգտվեք մեզ, եթե ձեր խնդրի լուծման համար անհրաժեշտ է ստանալ իրավական խորհրդատվություն կամ բարձրաձայնել այն անարդարությունը, որի մեջ հայտնվել եք դուք։ Զանգտվեք վստահ լինելով, որ մենք շարժվում ենք հանցանքի հետքով։